Դոնալդ Թրամփը մեկնել է Սաուդյան Արաբիա Ռիադում ներդրումային ֆորումին մասնակցությունից հետո նա կայցելի Կատար եւ Միացյալ Արաբական Էմիրություններ։ ԱՄՆ նախագահը պատմական է որակել ծոցի երկրներ այցելությունը։ Թրամփին ընդունել է Սաուդյան Արաբիայի թագաժառանգ Մուհամմեդ բին Սալմանը։ Զլմները գրում են, որ ԱՄՆ նախագահի հանդիպումների օրակարգում են եղել հիմնականում տնտեսական գործակցության հարցեր, այլ ոչ մերձավոր արևելքում զարգացումները եւ անվտանգային խնդիրները։ Բանակցությունների արդյունքներով կողմերը ռազմավարական բնույթի տնտեսական համաձայնագիր են ստորագրել, որը կնպաստի էներգետիկայի պաշտպանության, հանքարդյունաբերության եւ այլ ոլորտներում գործակցության զարգացմանը։ Նաեւ Սաուդյան Արաբիան առաջիկա տարիներին Միացյալ Նահանգներում $600 միլիարդ ներդրումներ կկատարի։ Սպիտակ տան ղեկավարը ցանկանում է այդ թիվը հասցնել $1 տրիլիոն։ Վոլոդիմիր Զելենսկին հերթական անգամ հայտարարել է, որ պատրաստ է մայիսի 15-ին Թուրքիայում հանդիպել Ռուսաստանի նախագահի հետ։ Միայն նա կարող է հրադադարի վերաբերյալ որոշում կայացնել, նշել է Ուկրաինայի նախագահը։ Զելենսկին հերքել է Ռուսաստանի կողմից հնչող հայտարարությունները, թե ինքը չի կարող բանակցել Պուտինի հետ ավելի վաղ կատարված օրենսդրական փոփոխությունների պատճառով։ Ինձնից բացի ոչ ոք չի կարող բանակցել Ուկրաինայի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ մեր օրակարգի շուրջ, շեշտել է նախագահը։ Նա մանրամասնել է Մոսկվայի հետ բանակցություններն արգելող հրամանագիրն ընդունվել է, որ ամեն պատահածը չկարողանա դա անել։ Ավելի վաղ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդականն էլ հայտարարել է, որ Վոլոդիմիր Զելենսկին Վլադիմիր Պուտինից բացի որևէ մեկի հետ չի պատրաստվում բանակցել։ Մոսկվան նախապատրաստվում է մայիսի 15-ին Ստամբուլում կայանալիք բանակցություններին, հայտնել է Կրեմլի խոսնակը։ Ըստ Դմիտրի Պեսկովի, ռուսական պատվիրակության կազմը կհայտարարվի, երբ Վլադիմիր Պուտինը դա անհրաժեշտ համարի։ Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովն էլ հայտարարել է, որ Մոսկվան պատրաստ է լրջորեն եւ պատասխանատու կերպով բանակցել, սակայն նրա խոսքով անհրաժեշտ է հաշվի առնել առկա իրողությունները, այդ թվում տարածքային։ Դեռևս հայտնի չէ, ով կգլխավորի ռուսական պատվիրակությունը, սակայն ԶԼՄ-ները տեղեկություններ են շրջանառում բանակցություններին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի մասնակցության մասին։ ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտկոֆն անդրադարձել է այն առանցքային հարցերին, որոնք պետք է հասցեագրվեն Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հակամարտության կարգավորման շրջանակում։ Նրա խոսքով դրանց թվում են Ռուսաստանի վերահսկողության տակ անցած տարածքները, Զապորոժիեի ատոմակայանը, ջրային ռեսուրսներին Ուկրաինայի հասանելիությունը եւ դեպի Սև ծով դուրս գալու հնարավորությունը։ Ամերիկացի պաշտոնյան նշել է, որ կան հարցեր, որոնք դժվար չի լինի լուծել, եթե բոլոր կողմերը նստեն բանակցությունների սեղանի շուրջ։ Ուիտկոֆը հավելել է, Թրամփը պահանջում է, որ Կիևը եւ Մոսկվան ուղիղ երկխոսեն։ Ռուս-ուկրաինական կարգավորմանն է անդրադարձել ԱՄՆ հատուկ բանագնաց Քիթ Քելոգը։ Նրա խոսքով Միացյալ Նահանգները քննարկում է Դնեպրից արևմուտք Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի եւ Լեհաստանի ուժերի տեղակայման հարցը։ Քելոգը չի բացառել, որ եթե ռուս-ուկրաինական կարգավորման հարցում առաջընթաց չգրանցվի, Վաշինգտոնը կարող է աննախադեպ կոշտ պատժամիջոցներ սահմանել Մոսկվայի դեմ։ Նա ընդգծել է հրադադարի կարևորությունը։ ԱՄՆ հատուկ բանագնացը նաեւ հույս է հայտնել, որ Վլադիմիր Պուտինը կմեկնի Թուրքիա բանակցելու Կիևի հետ։ Նրա խոսքով այդ դեպքում Ստամբուլում կլինի նաև Թրամփը։ Ավելի վաղ Դոնալդ Թրամփը չէր բացառել, որ մայիսի 15-ին կարող է մեկնել Թուրքիա ներկա գտնվելու ռուս-ուկրաինական հնարավոր բանակցություններին։ Ակնկալվում է, որ Թուրքիա են մեկնելու ԱՄՆ նախագահի բանագնացներ Սթիվ Ուիտկոֆը եւ Քիթ Քելոգը։ Դոնալդ Թրամփը խոսել է Իրանի միջուկային ծրագրից եւ այդ հարցով Վաշինգտոն-Թեհրան բանակցություններից։ ԱՄՆ նախագահը կարծիք է հայտնել, որ դրական մթնոլորտ է ստեղծվել եւ Թեհրանը կառուցողական մոտեցում է դրսեւորում։ Մենք ցանկանում ենք, որ Իրանը լինի հարուստ, երջանիկ եւ մեծ երկիր, բայց նրանք չեն կարող միջուկային զենք ունենալ, ընդգծել է Սպիտակ տան ղեկավարը։ Իրանի նախագահն էլ հավատացրել է, իր երկիրը երբեք չի ցանկացել միջուկային զենք ունենալ։ Իսլամական Հանրապետությունը ձգտում է խաղաղության, սակայն բոլոր միջուկային օբյեկտներից ամբողջությամբ հրաժարվելու առաջարկը ըստ Մասուդ Փեզեշքյանի անընդունելի է։ Խաղաղ միջուկային էներգիայի ոլորտում մեր գիտնականների նվաճումները կիրառվում են, այդ թվում դեղորայքի արտադրության, գյուղատնտեսության, էկոլոգիայի եւ արդյունաբերության մեջ, պնդել է Փեզեշքյանը։ Միևնույն ժամանակ, չնայած Իրано-ամերիկյան բանակցություններին եւ հայտարարվող առաջընթացին, պետքարտուղարությունը տեղեկացրել է հակաիրանական պատժամիջոցներն ընդլայնելու մասին։ Դրանք կտարածվեն եւս 3 անհատի եւ 1 կազմակերպության վրա, որոնք առնչություններ ունեն Իրանի միջուկային ծրագրի հետ։ Բելգրադը հավատարիմ է Եվրամիությանը միանալու նպատակին եւ ցանկանում է արագացնել այդ գործընթացը, հայտարարել է Սերբիայի նախագահը Եվրոպական խորհրդի նախագահի հետ հանդիպման շրջանակում։ Ալեքսանդր Վուչիչը նշել է, իր երկիրը ցանկանում է ավելի շատ բանակցություններ վարել միության հետ։ Նա խոստացել է, որ Սերբիայի կառավարությունը կաշխատի եվրաինտեգրման համար անհրաժեշտ բարեփոխումներ իրականացնելու ուղղությամբ։ Համոզված եմ, որ այժմ մթնոլորտը այդքան էլ լավը չէ մայիսի 9-ի կապակցությամբ Մոսկվա այցիս պատճառով։ Այնուամենայնիվ հուսով եմ, Եվրոպան կտեսնի մեր գրանցած
առաջընթացը նշել է Վուչիչը։ Անտոնիո Կոշտան էլ հայտարարել է, որ հարկավոր է ուշադրություն դարձնել Բելգրադ-Պրիշտինա երկխոսությանը։ Եվրոպական խորհրդի նախագահը նաև ընդգծել է, որ եվրոպական կողմի անվտանգային քաղաքականության համար կարևոր է Ուկրաինայում խաղաղությունը եւ այդ հարցում Կիևին աջակցելը։ Դիանա Գասպարյան, լուրեր։